Ողջույն բոլորին, նկատել եք, որ առաջ հայաստղերը անկախ երաժշտական ունակություններից հասկացել էին, որ պետք է երգել ու ցանկալի է հարսանիք ու ավելի ցանկալի է հարուստի հարսանիք։ Իսկ COVID-ը ապացուցեց, որ երջանկությունը դա փողի մեջ չի, որովհետև չի կարա չեղած բանի մեջ լինի երջանկություն։ Իսկ մենք սկսում ենք երաժշտական իմունիտետ բարձրացնող մեգա նախագիծը Armenia TV-ի եթերում, որը կոչվում է Երգիր Խոհարար ես, թե վառող ես, երկիր թե կարող ես, խնայող ես, թե ծախսող ես, երկիր թե կարող ես, համբերող թե սպասեցնող ես, երկիր թե կարող ես, դատավոր ես, թե դատվող ես, երկիր թե կարող ես, շարժող ես, թե զսպող ես, երկիր թե կարող ես, տիկտոկեր ես, թե ծնող ես, երկիր թե կարող ես, հրամայիչ ես, թե վանող ես, երկիր թե կարող ես, անտարբեր ես, թե խանդող ես, երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, երկիր Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած եւ հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է Թունիսում։ Այսօր միմյանց հետ կմրցեն Ռոզի Ավետիսովա, Կարլեն Մուրադյան եւ Եվա Զոհրաբյան, Սարգիս Եղիազարյան զույգերը։ Իսկ հիմա երգ անընդհատ մերժող Նինոյի մասին։ Գնացինք։ hit you with that do-do-do-do. Pesceranino, pace mi arista sceranino, alla casi pesceranino, pace mi arista sceranino, poi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece, poi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece, poi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece, poi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece, poi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece, poi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece. Pesceranino, pace mi arista sceranino, alla casi pesceranino, pace mi arista sceranino, oi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece, oi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece, oi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece, oi nino na sapcece, jesta chure mi aras che fi mece. Մեր բարձր ծափարությունները հաղորդման սկզբում մեզ պարային հրաշալի տրամադրություն մատուցածոն այսեն ստուդիոյի պրոֆեսիոնալ աղջիկներին չփ բարձր ծափարում ենք։ Իմ հյուրերը արդեն այստեղ են, բայց միշտ դրանց հետ շփվելու ուզում եմ ասել, որ մեր գործընկերն է շուկայում միշտ տարբերվող ու ցանկացած առիթ ավելի ամով դարձնող Chipsela 3D ընկերությունը իր դասական Hello Panda AD գուդիներով։ Սա նորույթ է հայկական շուկայում մեծ ամբողջական հատիկներ, բարձր որակ, մատչելի գին եւ ուղղակի հրաշալի պատճառ օրը ավելի լավը դարձնելու համար։ Սկանավորեք QR կոդը եւ գրանցվեք, կուտակեք միավորներ ու օգտագործեք այն նշված խանութներում որպես զերծ։ Hello Panda, մենք էլ քեզ ենք սպասում։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։
Ու տեսեք, թե ովքեր են եկել այսօր, 3 դերասան և 1 երգիչ, որ չի էլ հասկանում ինչի հայտնվել էր դերասանների մեջ, բայց մենք մի քանի րոպե հետո կհասկանանք, եթե երգ եք դուք ասեք պատրաստ եք, դաժան մենամարտի, պատրաստ եք։ Իսկ դուք պատրաստ եք։ Բայց դա ավելի ագրեսիվ են դուք։ Պատրաստ եք։ Այ էսա պետք, մենք մի անգամից ասում ենք մրցութային առաջին փուլին, որը կոչվում է դե ասա։ Դե ասա, այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը կանգնում է այնպես, որ նրան տեսանելի լինեն էկրանին հայտնվող երգիչների կամ խմբերի անունները, իսկ մյուսը կանգնում է նրա դիմաց։ Կանգնած մասնակիցը փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբին։ Երգում է այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ գուշակված անուն թիմին բերում է մեկ միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 60 վայրկյան ժամանակ բացատրելու եւ 60 վայրկյան անունը կռահելու համար։ Եվան ու Սարգիս արդեն էստեղ են, Եվա ջան, պատրաստ ես։ Ոչ, իհարկե ես ուզում եմ։ Նա, եթե պատրաստ չես, մեզ մոտ կա ավանդույթ, պատրաստվելու համար, ես ուզում ես մարտական տրամադրել, չէ, այս sense, նայ սովորացնում, չէ, ենքոմ, այս sense, նայ։ Հիմա ես։ Բայց չէ, ոտովը կարաս, ասա ոտովը դես, արի, իրար, 1, 2, 3։ միատ պետք անես, տեցա ձևը մեր։ Գնացինք։ 1, 2, 3։ Լրիվ պատրաստ է Եվան։ Լրիվ պատրաստ է Եվան, Եվա ջան ունես 60 վայրկյան, հուշում ես միայն երգելով, հանկարծ երգելով չհուշեցիր, բոլորով գնում ենք տուն, այս հաղորդումն է փակվում։ 60 վայրկյան է գնաց։ Այս բանն է, տեսեք դե պարապել է։ Poker face, poker face. Գիտես, poker face։ Չգիտեմ։ Lady Gaga։ Գիտես, շատ ունատով ասում ես, լավ։ Հա, ինքնա, գիտես ով է ինքը, պստիկ պապայի մյուսնա։ Գիտես, կներեք հեսակը երկը, Միրանը գիտեմ, սուսեք, սուսեք։ Արագացին, դաշտերով, գնում ենք։ Արամ են պետրի։ Այո։ Արագացի դաշտերով։ Բասկով անցանք ես ռուսական երգ։ Անցանք։ Դեսի քո ռեպերտուարը, քո սենեդակի։ Թող փակվի դռները քո։ Այս ինչ ես, հորից ես։ Պրոստո օրինպես չեսի ուշում են, չեն քաչում։ Լիլիթ Կարապետյան։ Չեն քաչում։ Հուշել են ընդեից, մյուսը։ Ռուկի վեր։ Ոնց ռուկի վեր։ Մյուսը։ Ասա։ Հիմա սրանից է, որ ասում են։ Գիտես, անցանք լավ կներեք։ Լավ մյուսը, վերջանում հա, դեսի կարաս, գոնե պարի։ Անցավ ժամանակը։ Գոնե պարի, լավ կհաշվենք, հուշի։ Խնդրում եմ, էլի հուշեմ, Երկ, գոնե Մի պարի։ թող ինձ մենակ։ Սիրուշո։ Բայ այդ Սիրուշոն է։ Ես ամեն ինչ արեցի, որ գոնե մի միավորից շատ լիներ, բայց դրանից ամեն չեղավ։ Մեկ միավոր են վաստակում ծափահարենք մեր զույգին։ Ռոզին և Կարլոսը էստեղ են, Եվան հուսով եմ հանգիստ արդեն։ Դու ամեն կոտել մեզ, Եվան մեր հետ է։ Որ զգաս խոսում է, դու ասես սուս, հիմա ձեր երդը չի։ Կանոնեն ունեն վերջացել է, են վաղտան էիր, այ կեզ բան։ 60 վայրկյան, Ռոզի ջան, ժամանակը գնաց։ Գնացինք։ Անցանք։ Մյուսը։ Չգիտեմ, անցանք։ Ոնց է, կներղանա։ Մի բան Третье сентября, ла-ла-ла-ла-ла-ла. Բրավիսիմո։ Սև ու սպիտակ, նա-նա-նա-նա։ MP-Ray։ Այո, սև և սպիտակ։ Եվ նստի, ուշադրություն ես կովրե է։ Այդ հոպը տեսար, էդի մորացի։ Մայքլ Ջեքսոն չէ։ Հաշվում ենք Ջեքսոնի միջալոց, ասես մարդը։ Hello, it's me. Lionel Richie։ Ատել։ Չեմ հաշվում էդի ուշմար։ Երբում էի արդեն։ Whitney Houston։ Բրավո, ճիշտ է, հասպրա։ Անցանք։ Մոմեն դեպքում ծափարենք 4 միավոր միատ։ Մի բան երկեցիր։ Սարգիսը և Եվան արդեն փոփոխված էստեղ են, հիմա Սարգիս ջան, դու պետք է ապացուցես, որ դու շատ ավելի լավ ժարիտ ես անում հուշելը, քան Եվայի հուշելուց գուշակելը։ 60 վայրկյան էլի կանոնները նույնն է, ժամանակը գնաց։ Սարգիս ջան, ներողություն եմ խնդրում։ Չգիտեմ, անցանք։ Անցանք, շրավա։ Անցանք։ Անհնար է քեզնից առավել աշխարհում այս Արամ է։ Արփի Գաբրիելը։ Բայց կարդալուց հետո ի՞նչ մունաթ էր։ Անցանք։ Գաբրիելյան է քեզ բան։ Այս է։ Հիմա դու ես։
Անցանք, չեմ հիշում։ Շատ լավ որ հացնում ենք։ Այս Անցանք, Ապրես։ անցանք, դոնը մարվի։ անցանք, Անցանք։ Ես անցանք։ Սիրուշո։ Այս։ Եթե իմանայիր, որքան եմ նացել։ Բրավո։ Ճանիս թատերականի նոր։ Այս։ Դաշտերով Արա հանդերով Պետրի վետապուկու չան։ Այ ճիշտ է։ գնացինք անցանք։ Ասա։ Այս։ Կարող ես։ Գիտի սա։ Սա գիտի։ Full House, Չէ, պանտամիմայա, էդի պանտամիմայա։ Դուս այ։ մայրիկ, ով ասում են միայն մայրերն են լացել թողիցները։ Տենց թեյն կա։ Ասես դու։ Այո։ Հրաշով նանան։ Նանան եմ։ Մի հատ կասես նանան ով է։ Նանան, են որ չա է սարկում ես։ Երկու միավոր են վաստակում մեր այսօրվա այս փուլի ժամանակ։ Ռոզին եւ Կարլոսը փոխվեցին տեղերով, հիմա դու պետք է բացատրես, Կարլոս ջան, հիշեցնում եմ, Եվա ջան, դու չէ, Կարլոսը, դու չէ, Կարլոսը, ֆիքսում ենք։ Կարլոսը ինքն է, Եվան դու։ 60 վայրկյան ժամանակը գնաց։ Քո ռեպերտուարը չի։ Dance, señorita, and feel for Justin you. Timberlake. Ապրես, հաջորդը։ Garun es. Apres. La chantemi cantare. Una chitarra. La chantemi soli. Սաղի տալերեն երկերի իրանից գիտենք։ Ապրես, հաջորդը։ Իմ աշխարհն ես։ Իմ աշխարհում ես։ Ապրես։ Բամ Wish you were here, so you think you can tell. We just two lost souls swimming little fishbowl. Մարդը մեկին մեկ երկում Հաջորդը։ Իմ կյանքի գարուն, քեզ եմ միշտ տենչում, հաջորդը։ Վայ, հաջորդը։ It's my life. Ասա գոնե։ It's my շնեշները։ Ջովիներ բոն։ Բայց էլի 4 միավոր ծափար ենք բարձր։ Ամփոփում ենք առաջին փուլի արդյունքները եւ այսպես Եվան եւ Սարգիսը վաստակել են 3 միավոր։ 4 Lady Gaga-ն է։ 3 միավոր Lady Gaga-ն գժվացակով վրա արդեն այնքանից Lady Gaga-ս է։ Եվ Կարլոս եւ Ռոզին վաստակում են 8 միավոր, ծափար ենք, բայց դեռ սա սկիզբն է, դեռ այնքան փուլեր կան, մենք ասում ենք մեր երկրորդ փուլին հատուկ Եվայի համար, որը կոչվում է Փոքրերի աշխարհ։ Հեսա մուլտիկ եք նայում իրար հետ։ Փոքրերի աշխարհ։ Այս փուլում թիմի մեկ մասնակից պետք է ներշնչի հելիում գազ ու փորձի կատարել ականջակալներում միացված երգերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռահի այն։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված երգի դիմաց թիմին կտրվի մեկական միավոր։ Այս փուլի համար յուրաքանչյուր զույգ ունի 90 վայրկյան ժամանակ։ Փոքրերի աշխարհ փուլը մի քանի վայրկյանից կսկսվի, բայց մինչ այդ ուզում եմ ասել, որ մեր հաղորդման գործընկերն է ձեր ժամանակի մասին մտածող ու գնումների գործընթացը պատկերացնում եք առավելագույնս հեշտացնող Supermarket.am-ը։ Պատվիրեք ձեզ անհրաժեշտ ցանկացած ապրանք մատչելի գներով on-line, ստացեք off-line առանց մի հատ off քաշելու, այն էլ անվճար առաքմամբ։ Այո, Supermarket.am-ում առաքումը անվճար է։ Supermarket.am, երբ գնումներ կատարելը պարզ է ու հաճելի։ Ծափարենք մեր գործընկերոջը։ Մեր այս փուլի կանոնները եւ պարզ են եւ հաճելի։ Կարլոս ջան, դու այս ռաուկությամբ բարակացնում ես քո ձայնային տվյալները, ինչ լսում ես, հուշում ես Ռոզին, Ռոզի ջան, դու էլ պետք է փորձես Մենակ երգում եմ։ 90 վայրկյան ես ունենալու, ես խնդրում եմ ականջակալները դնես դիրքում, 90 վայրկյան ժամանակը գնաց։ Money. You must be funny. Ապա։ Великое сферация. Հայ։ Я люблю. Тебя до слез. Սիրո։ Բրավո, մյուսը։ На сон. Сердечный. Մի հասնելով երկի։ Перезвон. Մյուսը, լավ, մյուսը։ Ապուկաչովա։ Իմ սերը քեզ թևեր թողտա։ Բրավո, Անդրեն իր թևերով բերում է միավոր։ Ցույց ես կգնամ, երկու հատ մոմ կվարեմ։
Մեկը լինեն կամ բաժան գլուխս ֆռած։ Արմեն չի։ Սարքսից գոնե ամաչի։ Արամած։ Ես դառնում եմ աշխարհին։ Չզարթում եմ։ Չգիտեմ ես հաջորդը։ Okay։ Նայեժնայա իմյա տոմատամարա։ Տոմատամարը։ Չգիտեմ ինչա, հաջորդը։ Տաշի տուշի, բոլորն անում են տուշի։ Հասկացան։ Տաշի տուշի։ Մեն տուշի։ Չգիտեմ ոմա։ Հաջորդը։ Վերջինը մի բան արծա։ Իլա մինյա, ուտա տիտա տիրա պրտիլա։ Չգիտեմ ոմա։ Լա մեր աղբորը։ Որոյսի չան մագազի տակ է սպասի։ Եկեք տապանենք 3 բազմաչարչար միավոր։ Սարգիսի ձայնը մի քանի վայրկյան անց կլինի կրկին շատ քաղցր, բայց բարակ քաղցր Եվա ջան, իսկ դու պետք է փորձես գուշակես 90 վայրկյան երգերը գնացին։ Ույ դերքը։ Անցակ։ Մյուսը լավ։ Ինչու՞ ես երգ կարող ինքը գիտի։ Ճիշտ է, ես կարող եմ գիտեմ, դու երգի։ Աղ, լուսի, լուսի։ Կարիքսոնա։ Բրավիսիմ, Ուզում եմ քեզ տանել։ Երգի, դու ինչու՞ ես երգի գիտի սա։ Անցակ։ Անցանք, այդ երգը գիտես, անցանք։ Մի ախակ ջուր։ Դու երգի, ես կգուշակեմ։ Դու ես այն միակը։ Շատ երգ ես լսում։ Հաստատ երգան է։ Ես գիտեմ հիմա ինքը ինչ ասում։ Անցակ։ Անցանք, այդքան մտածեց անցանք։ Հատ լավ ուժեղացրու էլի։ Լավ։ Արմեն վկա հայոց կաջերն են։ Մեր լուրու պես են։ Մեկ խաղի կանոնները։ Երկում եք նշանակմա։ Արդյոք ովքեր են։ Նույնն է երկում։ Հավեսը տվել է մյուսը։ Անցակ։ Արդյոք ովքեր են, քաջ զինվորներ են, նա, ով է։ Դու արանքներ այդպես բաղաց։ Անցակ։ Շատ լավ է։ Այս մեր փուրի անուն մեր անցանք։ Էլի լավա, էլի լավա։ Պրոֆեսոր Էյկարնյաց։ Բրավո։ Վերջինը մի բան է Դավայ։ Մի բան գոնե, մի երգ։ Ուրեն սր։ Քո հերավոր բշուշը։ Չի մանալու։ Ինչի։ Քո հերավոր մշուշը։ Բայց ինչի Սարգիս ջան։ Ոնց որ եկածած լինեինք մի փակ կալյաննոց, ինքը երգ է լսում, ուսած ծխում է։ Երկու միավոր ծափարենք մեր զույգին։ Ամփոփենք առաջին երկու փուլի հաշիվը։ Եվան եւ Սարգիսը ունեն 15 միավոր։ 10 չէ, 5։ 15 բան, միավոր, իսկ Կարլոսը եւ Ռոզին 11 միավոր, բայց էլի եմ ասում, ամեն ինչ արչեվում է, հաջորդ փուլը էլի հատուկ Եվայի համար կոչվում է հարևանի անտաղանդ երեխան։ Հարևանի անտաղանդ երեխան։ Այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը պատահականությամբ ընտրված երաժշտական գործիքի միջոցով փորձում է նվագել 5 երգերն այնպես, որ թիմակիցը կռահի դրանք։ Փուլի համար ժամանակ սահմանված չէ։ Ճիշտ գուշակված յուրաքանչյուր երգի դիմաց թիմը ստանում է 2 միավոր։ Ես Սարգիսը եւ հարևանի անտաղանդ երեխան արդեն այստեղ ենք, որպեսզի սկսենք մեր այս փուլը, բայց մինչ այդ պետք է ասեմ, որ մեր հաղորդման գործընկերն է ամենափափուկ, ամենակլոր, համով թմբլ Էլոպանդան իր ադիբուդիներով։ Այլևս ձեր երեխաներին ֆիլմերի անհարմար տեսարանների ժամանակ ոչ թե ուղարկեք ջրի, այլ ուղարկեք թող բերեն մեծ ամբողջական հատիկներով Էլոպանդա ադիբուդիներ։ Սա նորություն է հայկական շուկայում, իմիջայլոց կարող եք սկանավորել QR կոդը, գրանցվել, կուտակել միավորներ ու օգտագործել այն նշված խանութներում որպես զեղչ։ Hello Panda, մենք էլ քեզ ենք սպասում, ծափարություններ մեր գործընկերոջը։ Եվա ջան, ես քեզ տալիս եմ երգիչի անունը, ազգանունը եւ երգը, դու կատարում ես, իսկ դու գուշակում ես թե ասում է անցանք։ Գոնկերը ասում է դե լավ, ես ինչ երգ ես նվագում։ Անցանք։ Գնաց, առաջին երգը Ժամանակով չի, չէ։ չէ։ Գիտես, դու հաստատ սա Ուշը գիտես։ չկա, նվագի։ Դու գիտես։ Քո երաժշտական տաղանդը։ Խնդրում եմ, էլի գուշակի։ Նվագիր Եվա։ Գնացինք։ Չասես անցանք։ Հաստատ գիտես։ Շոմ անցանք։ Մի րոպե, հերեմ, մի րոպե։ Անց փչի ասենք գրիպը։
Բալա։ Չէ, ես չի ասել, Չի ասել, ոչ մեկը չենք լսել։ Չի լսել ոչ Լսի, դու լսի։ Շո մեկը լսես։ Ես քեզ լսում եմ, քո արվեստը գնահատում եմ շատ։ Բայց քեզ լսում ավելի է շեղվում։ Սուսեք։ Չէ, իրեն աստվածա։ Նախ այդ ոնց ես բռնել։ Բայց քեզ ներքևի մատերը դիր գոնե մի բան փոխվի։ Յուղը կաթացող շաուրմա ոնց որ ուտես։ Որ շորերից անգարտ չթափի, անգարտ գեղեցիկ Մի հատ էլ լավ, վերջին Մի հատ էլ վերջին անգամ։ Վերջի անգամ։ Մի րոպե։ Էդ էլի լսում ա մարդը։ Ես գիտեմ։ Չունի աշխարհը քեզ։ Սենց այդից։ Որտեղից իմացա, շատ բարձր, լավ դե հաշվենք հիմա, ոչ չէ, մեծա օքեյ, չէ դուք հաշվենք։ Բայց մյուս անգամ չեն թողելու։ Հա, մյուս անգամ։ Գնաց։ Ապրես։ Մեղավոր, այո։ Մի հատ մյուսը ոտքի կանգնած ես կխնդրեմ։ Հա։ Մի հատ էլ է։ Մեր հայրենի գազնատանքը։ Ապրես։ Բայց շապրեմով ապրին ես սնվագում Եվ վերջինը։ Վախ, Տեսա՞ր։ վախ, Չէ։ լսի, նայ։ Էս է սաքսոֆոն, հա, ամեն։ Նայ, կարողանում ես։ Այս ինչ ես գուցում արանքները։ Կարող է գիտես դեպիլ են կա և աչան։ Չէ, չեմ գուցում։ Տեսնում ենք Մի հատ էլ եւ մի հատ էլ դամով։ Դամով։ Արի ես դամ պայեմ։ Դավայ։ Դելե yaman։ Բա։ Хочешь? Я найду все двери. Хочешь? Я что случайно? Բրավո։ Միշայուց մայր։ Դապան ենք ամեն դեպքում Եվային և Բայց շատ Սարգիսին։ Երկու ճիշտ պատասխան ձեզ վերում է դա 4 միավոր, մի հատ ծափար ենք բարձր։ Շվի վարպետ Կարլոսը կփորձի տաղանդ այժմ ցույց տալ մեր բոլորիս դեմքերի վրա։ Եվ այսպես առաջին երգը։ Վայ։ Բա։ Նվագում է։ մի րոպե, տանանա։ Ինչ երգա դա։ Դու փոխի գործը։ Բայց երգը գիտեմ։ 1, 2, 3, լավ 5, 4, Նայ։ 5, լավ 6, վերջ։ Վերջացավ։ Մարդը մետ Թա։ արդեն ուշ է։ Լիլիթ Հովանեսյան, հա? Այդ ինչա։ Արդեն միձերով է նվագում վարպետը։ Վարպետացել եմ, էլի։ Գիտեմ ինչա։ Չէ, հա? Ապրես։ Այո, սա ես Կարան կարպարացիվ կեկեք։ Եվ վերջինը, մի հատ այս իսկական, որպես կուսան։ Այստեղ է դամը պետք, այստեղ է դամը պետք։ Շալ է, մի հատ ես ումես դամ պայ։ Դամը, Հենա, դամը Պաում եմ։ Չի, սա այդ նվաչի, Դա։ Շվիով մուննաթ է գալիս ով այդ։ Նման է նվագում, լուչ։ Դու հենց իրան եմ նվագում։ Հաշվում եմ Դամով, 5-ը։ պատկերացրած դամա տակից Հաշվում եմ 5-ը, 1, 2, Դուդուկով հիմնական։ Ես մեկը պարտվել, նա վարդարա, ոչինչ, այս մեկը պարտվել։ պարզ մարդըտ համամաշխար պտուկ եկավ։ Պարտվել, ասելիս չէ։ Ոյ, քեզ բան, Ես չեմ լսել։ դեռ ոչ մեկ այդքան մուննաթով Սայատնովա չեր ասե իրա կյանքում։ Ինձ։ Երկու միավոր ծափար ենք, բարձր։ Եվ այսպես ամփոփենք 3 փուլերից հետո դույզն ինչ մոտիկացաք դուք, Եվան և Սարգիս ունեն արդեն 9 միավոր, Ռոզին և Կարլոսը 13 միավոր, այդ նշանակում է, որ մեզ սպասվում է մի դաժան, բայց շատ թաց փուլ, որը կոչվում է երաժշտական ջրցան։ Երաժշտական ջրցան։ Այս փուլում մասնակիցները հերթականությամբ կկատարեն որևէ երգ։ Էկրանին տեսնելով երգի բառերը։
որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Նրանք պետք է փորձեն շարունակել երգել վերհիշելով բաց թողնված բառերը։ Սխալվելու դեպքում մասնակցի թիմակիցը կստանա երաժշտական սառը ցնցուղ։ Իսկ յուրաքանչյուր սխալվելու դեպքում թիմի ընդհանուր միավորները կպակասեն 1-ով։ Մեր հաղորդման ամենաթաց փուլը մի քանի վայրկյանից կսկսվի, բայց մինչ այդ պետք է մենք հիշենք մեր հաղորդման գործընկերոջը։ Մեր հաղորդման գործընկերն է հայկական շուկայում նորություն հանդիսացող Rare Waters-ը, ջուր, որի շշալցման համար կիրառվել է բոլորովին այլ մոտեցում։ Ջրի հավաքումը կատարվում է բնական կերպով, պահպանելով վեհաշուկ ակնալեռ եւ անապակ լեռների խորքից եկող մաքրությունն ու թարմությունը։ Ի դեպ Rare-ը աչքի է ընկնում նաեւ իր նորավոճ ու բացառիկ դիզայնով, ծափարություններ մեր գործընկերոջը։ Կարլոս ջան, պատրաստ ես չոր դուրս գալ։ Դե, ընդհանրապես էդի մեզ չի հետաքրքրում, որովհետև ծանրաձողի մոտ է Ռոզին, Ռոզի ջան, երաժշտությունը հատուկ քո համար գնաց։ Наступил по всем поверьям год любви, Кисебиной заповедной оборви. Полюбите, полюбите, платье красное купите, оборви. Век любви и разлуки, и заносы не беда, только слаще от мороза ягода. Кисебины, кисребины, под колесами машины не сгуби. Год любви и разлуки, и заносы не беда, только слаще от мороза ягода. Кисть рябины, все желания исполнимы меж людьми. Да будет год любви и заносы, дочь огня, как царевна и рабыня у меня. Кисть рябины, пусть горит неистребимо год любви, век любви. Ай, кадалек! И заносы не беда, только слаще от мороза ягода. Кисть рябины, все желания исполнимы меж людьми. Да будет год любви, слуги и заносы не беда, только слаще от мороза ягода. Кисть рябины, все желания исполнимы меж людьми. Да будет год любви, век любви, год любви. Բրավո, բրավո։ Դու ուրիշ լողանալու տեղ չունես, եկել ես Արմենիա TV-ով լողանում ես, որ ինչ -4 միավոր ընդամենը ծափահարենք մեր հաց Կարլոսին։ Եվ այսպես Սարգիս ջան, մենք բոլորս ցանկանում ենք, որ այսպես թեթև ջրվի ամեն դեպքում Եվան, բայց դա կամքը քոնն է, երգը միանում է հատուկ քո համար գնաց։ Գիշերը Իմ հոգին դատարկ է ու անսել Ես ուզում եմ երազել Ես ուզում եմ քեզ սիրել Ես ուզում եմ քեզ ներել Բայց ուշ է Իմ հոգումը շուշ է ու թախից Հեռացել ես ինձանից, թողնելով ինձ քեզ շամփին, մոռացել ես իմ մասին։
Կուրացել էր քո հոգին Ես չեմ ուզում քեզ մոռանալ Իմ անցյալից լուր հեռանալ Այս կապկանքին, այս տանջանքին Անհնար է դիմանալ Ես չեմ կարող քեզ մոռանալ Սիրել եմ Քո սիրուց արփաշեմ նկատել Որ ուրիշն է քեզ գերել Որ ուրիշն է քեզ սիրել Ուրիշին ես դու սիրել Լռել եմ Ես ճիշտ եմ երգում Հավատով սպասել եմ որ կգաս Քո սխալը դու կզգաս Եվ նորից ինձ սեր կտաս Իմ կյանքին նոր շունչ կտաս Քո հոգով ինձ կյանք կտաս Գնացինք միասին Ես չեմ ուզում քեզ մոռանալ Իմ անցյալից լուր հեռանալ Այս խաբկանքին, այս տանջանքին Անհնար է դիմանալ Ես չեմ կարող քեզ մոռանալ Քեզ մոռանալ Ես չեմ ուզում քեզ մոռանալ Իմ անցյալից լուր հեռանալ Այս խաբկանքին, այս տանջանքին Անհնար է դիմանալ Ես չեմ կարող քեզ մոռանալ Գրասիկ միասին Ես չեմ ուզում քեզ մոռանալ Քեզ մոռանալ Իմ անցյալից լուր հեռանալ Այս խաբկանքին, այս տանջանքին Անհնար է դիմանալ Ես չեմ կարող քեզ մոռանալ Ես չեմ կարող քեզ մոռանալ Ես չեմ կարող քեզ մոռանալ Մոռանալ, մոռանալ Քեզ մոռանալ Իմ սերի ես Մի կակալ կատարում Սարգիսի կողմից Ջրցանը տեղի է ունեցել նրա համար, որովհետև դու փախել ես, այդպես չի կարելի Մենք, բայց դրա տեղը միավորից չենք Այ, որպես կզրկեմ միավորից Գնալու ես եմ վերջը նստես Ծափարենք Սարգիսին հրաշալի կատարման համար Մի արի, տարից տեմ Դե ինչ ժամանակն է գուցե Ռոզի թրջվելու, իսկ ես մինչ այդ ուզում եմ իջեցնեմ, թե ինչի համար եք այս տանջանքները դուք ոնց որ ասում տեսնում։ Մեր եթերաշրջանի լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները մեկնելու են Թունիս, իսկ նրանց դեպի Թունիս ուղևորությունը իրականացնելու է Անրիվա տուր օպերատորը, որը հունիսի 25-ից սկսած յուրաքանչյուր ուրբաթ կիրականացնի ուղիղ չվերթներ Նուվելեյր ավիաընկերությամբ դեպի Թունիս։ Հիշեցնեմ նաև, որ Անրիվա տուր օպերատորը Air Cairo ավիաընկերության հետ միասին 4 տարի շարունակ իրականացնում է թռիչքներ դեպի Արևոտ, Շարմ էլ Շեյխ եւ Հուրգադա։ Էկրանին նշված Skype Edge այցելելով դուք ինքներդ առանց տանից դուրս գալու կարող եք կազմակերպել ձեր հանգիստը Եգիպտոսում եւ Թունիսում ցանկացած տիպի բանկային քարտով։ Դե ինչ շտապեք վայելել ձեր հանգիստը կարմիր եւ միջերկրական ծովերի ափերին, որը ձեզ խոստանում է շուկայում 11 տարվա վստահություն ձեռք բերած Անրիվա տուր օպերատորը։ Շնորհակալություն մեր գործընկերոջը, շնորհակալություն։ Մենք ազգովի Ռոզի ջան կներես անշնորհքի պես եկել ենք ձեր բաղնիկ, որպեսզի տեսնենք թե դու ինչպես ես լողանում։ Իսկ այդ հարցում մեզ օգնելու է Կարլոսը եւ իր սուպեր վոկալային տվյալները։ Երաժշտությունը գնաց։ Վաղուց ապրում եմ
տարափերում որ ոչ ծանոթ կալ ոչ էլ բարեկամ վաղուց ապրում եմ օտարափերում որ ոչ ծանոթ կար ոչ էլ բարեկամ բայց մի աղջիկ կա աչքերը թախծոտ նա ինձ կանչում է դեպի իր մոտ բայց մի աղջիկ կա աչքերը թախծոտ կարծես կանչում է նա դեպի իր մոտ հայ եմ ես հայ ես դու ախ քո ցավը տանեմ ես հայ ես դու հայ եմ ես դու հայ ես հայ եմ ախ քո ցավը տանեմ ես ու այսպես տխուր օտարափերում մենակ տղա եմ սերս եմ փնտրում բայց օտարները ինձ չեն հասկանում կյանքս անցնում է անցնում սերս չեմ գտնում ու այսպես տխուր օտարափերում մենակ տղա եմ սերս եմ փնտրում բայց օտարները ինձ չեն հասկանում կյանքս անցնում է անցնում սերս չեմ գտնում հայ եմ ես դու հայ ես հայ եմ վախ քո ցավը տանեմ ես հայ ես դու հայ եմ ես դու հայ ես հայ եմ վախ քո ցավը տանեմ ես Գորուլ թափառում ասա Հայից կարոտ եմ, կեզ ընկեր չկա Էլ ինչ ես անհույս թափառում ասա Հայից առավել, կեզ ընկեր չկա Արի մի անանք, բախտներս կապենք Օտար աշխարում, ուրիշ սեր չունենք Արի մի անանք, բախտներս կապենք Օտար աշխարում, ուրիշ ճար չունենք Հայ ես դու, հայ եմ ես, դու հայ ես հայ եմ Վախ քո ցավը տանեմ ես, հայ ես դու, հայ եմ ես, դու հայ ես հայ եմ Վախ քո ցավը տանեմ ես Մենակ տղա եմ, սերս եմ փնտրում Բայց օտարները ինձ չեն հասկանում Կյանքս անցնում է անցնում, սերս չեմ գտնում Ու այսպես տխուր օտարափերում Մենակ տղա եմ, սերս եմ փնտրում Բայց օտարները ինձ չեն հասկանում Կյանքս անցնում է անցնում, սերս չեմ գտնում Հայ ես դու, հայ եմ ես, դու հայ ես հայ եմ Վախ քո ցավը տանեմ ես, հայ ես դու Ես դու հայ ես Ես առած Ցավը տանեմ ես Ռոզին ծափարություններով եկցում ենք մոտակա Իվանդանոց թոքաբանի մոտ, իսկ ես խմում եմ այս ռեյր ջուրը, գիտեք ինչի համար։ Ես գնում Որ պատրաստվեմ մի քանի վայրկյանից Եվանա երգելու ջուրապետ, բոլորդ կարող եք խմել միջանոց։ So let's go back to her, Whitney Houston, yeah, Greek! Սարսապ կինո էր երգ չերեր։ Սիրելի հեռուստադիտողներ, կխնդրեմ էկրանից հեռացնել երեխաներին։ Ինչու ոչ, մեծահասակներին, տարեցներին, բոլորին հեռացեք էկրաններից։ Ինքներդ ձեզ էլ հեռացեք, գնացեք էկրանների դիմացից, որովհետև երգում է Եվա Զորաբյանը, լղկվում է Սարգիսը։ Երաժշտությունը գնաց։ Էս ինչ երգ է։ Նու գնա։ Մոտնը գելեր, շերարդեր։ Հազար ներողություն, գնացեք։ Մոտնն Ներողություն ձեր, ոյ, երազի մեջ, մոտ գիշեր, Արի մի քիչ դու ջի Գիշերը ուր Մեզ բարի ձեզ շոյում է Մինչև լույս Աստղ ու լուսին Անուշ Աջատեք ես երգում եմ Անուշ օրորեն ասում Փոքրիկ ջան
Շատ շնորհակալ եմ, շնորհակալություն։ Գարունը բացվեց, ծաղիկներ եկան։ Աչքդ բաց։ Դες ինձ սիրում, հեքիաթներն են, քեզ կանչում։ Դուք մի պատկերացեք Եվան, ասենք իր երեխուն փոքր ժամանակ օրոր երգ, տեխեն կփախնի, նանիկ արա, -10 միավոր, ավարտվեցին մրցութային փուլերը, բայց մինչ ամփոփելը մեր գործընկերոջ կողմից այս հրաշալի նվերները, Hello Panda-ի կողմից ձեզ ենք տալիս, որ հետո չասեք, եկան, մի հատ նվեր չտվեցին, Եվա ջան, ես մի հատ ավել տուր էլի երեխուն, Մարտինան շատ լինի, շնորհակալություն Hello Panda-ին, նաև շնորհակալություն եք հայտնում Rare ջրերին, այս ջրերը ևս ձերն են, շնորհակալություն մեր գործընկերներին, այսքան առատաձեռն լինելու համար, իսկ արդեն ժամանակն է եկել, որ ամփոփենք ընդհանուր հաշիվը, այս ջրցանային մինուսներից հետո այսպիսի հաշիվա մեզ մոտ և այսպես Եվան և Սարգիսը վաստակել են -1 միավոր, ծափարենք, -1, Կարլոսը և Ռոզին ունեն 5 միավոր ծափարենք, իսկ դա նշանակում է, որ վարկյաններ անց մենք շատ դաժան ձևի պատժելու ենք Կարլոսին և Ռոզին, չփոխեք ալիքը, միացեք մի քանի վարկյանից սկսենք։ Սուպեր խաղ։ Այս փուլի կանոնները շատ պարզ են, չդադարել երգել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ, փորձելով առանց դադարի կատարել երգի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։ Մի քանի վարկյանից կսկսվի դաժան սուպեր խաղը, բայց մինչ այդ պետք է ասեմ, որ մեր հաղորդաշարի գործընկերն է հայկական շուկայում նորություն հանդիսացող Rare Waters-ը, ջուր, որի շշալցման համար կիրառվել է բոլորովին այլ մոտեցում, ջրի հավաքումը կատարվում է բնական կերպով, պահպանելով վեհաշուկ, ակնալեռ և անապակ լեռների խորքից եկող մաքրությունն ու թարմությունը։ Իդեպ Rare-ը աչքի է ընկնում նաև իր նորավոճ ու բացառիկ դիզայնով։ Շնորհակալություն մեր գործընկերոջը բարձր ծափարենք։ Ինձ արդեն միացել է AliExpress-ից պատվիրած Դեվիդ Կոպերֆիլդը, նույն ինքը նահապետը, դա նշանակում է, որ վարկյաններ անց շատ դաժան լինելու ձեր համար իր կյանքի սաղ դժվարությունները ինքդ հապվելու է ձեր գլխին, դուք պետք է հիշեք սուպեր խաղի ընդամենը մի կանոն, Կարլոս ջան, բարվախպերս, Ռոզի ջան, չդադարել երգել, ինչ էլ որ ձեր հետ պատահի, իսկ ձեր հետ մի հատ դեմքին նայեք, ոնց կարա լավ բան պատահի այս փոքրիկ մանյակից։ Երաժշտությունը գնաց։ Երբ որ լրացավ մլուտ բանակ բերի, երբ որ նա ուզեց նրվել այս խենքանքին, արդեն շատ ուշեր ծուպեր, ետվեր նա իր ազգին, նա ուզում էր երազում էր, որ մի օր շանի մի խենչ պաչի, ու իր կամքից տանկավ, դարձավ, հայրիկ ես դրա, պստիկ պապան գնաց բանակ, իր հետ տարավ մի սուտանակ, նա ուզել է ծառի տակ, ներկարում է նա պաստակ, նա երկուն ես կապ չունի, բայց դրել են բոլորնի, պստիկ պապան գնաց բանակ, իր հետ տարավ մի սուտանակ, նա նստել է ծառի տակ, ներկարում է նա պաստակ, նա երկուն ես կապ չունի, բայց դրել են բոլորնի, նա չեր ուզում ունենալ ծապակ։ Մերսի, հետո։ Շատ անգամ է նա կախտակուլացել, որովհետև նա այս կյանքից մանթոյի մնացել։ Կանի մի խենթ պաչի, ու իր կյանքից անգամ դարձավ հայրիկ։ Դարձավ հայրիկ։ Պապան գնաց բանակ, իր տարավ մի սուտանակ, նա նստել է ծառի տակ, ներկարում է նա պաստակ, սա երկիր հետ կապ չունի, բայց գրել եք բոլորնի եք։ Բոլորնի։ Պապան գնաց բանակ, իր հետ տարավ
Հիմա ձեզ պետք էր անիմաստ հաղթեցիք, ձեզ գցեցիք կրակը սուպերմարկետ կետեմի կողմից այս մրցանակները ձերն են, մենք ծափարենք մեր տանջվածուկին, Կարլոս ջան, ես քեզ տամ թե մկներին, չէ, ինչի ես տամ, դու վերցեմ, մենք ծափարենք, 10 միավոր են վաստակում, 10 միավոր բարձր ծափարենք Կարլոսին և Ռոզին, իսկ եթե դուք ուզում եք լսել աստղային ղժղժոցներ, միացեք մեզ ուղիղ մեկ շաբաթից կրկին Armenia TV եթերում, որպեսզի միասին մենք անցկացնենք մի մեգա երաժշտական նախագիծ, որը կոչվում է Երգիր Տենարովեզ։ Պապան գնաց բանակի հետ տարավ մի սուլտանատ, նա նստել էր ծառի տակ, նկարում էր նապաստակ, սա երգի հետ կապ չունի, բայց վերել ենք որ բռնի Պստիկ պապան գնաց բանակի հետ տարավ մի սուլտանակ, նա նստել էր ծառի տակ, նկարում էր նապաստակ, սա երգի հետ կապ չունի, բայց գրել